Զորախաղերի առաջին փուլում պաշտպանության բանակի զորամասերը տագնապով բերվել են մարտական պատրաստության լրիվ աստիճանի։ Իրականացրել են բոլոր նախատեսված պատրաստականության պլաների միջոցառումները։ Սահմանված ժամկետից էլ մի քիչ կարելի ասեք առաջ բոլոր այդ միջոցառումները իրականացնում են։ Զորավարժության ակտիվ ներգրավվում է նաև պահեստազորը, սահմանված ժամին սկսել են գործել անձնակազմի և տեխնիկայի ընդունման կետերը։ Նախագահ Սահակյանն այցելել է Ստեփանակերտի հավաքակայաններ, հանդիպել պատասխանատուների, զրուցել հավաքակայան ներկայացած զինապարտների հետ։ Ամենամեծ տիտողոսը, ամենամեծ կոչումը հայրենիքի պաշտպան լինելն է։ Եվ մեկ անգամ չէ, որ այս տարիների ընթացքում մենք ձեզ հետ միասին այդ կոչման համաձայն դրսևորել ենք ինքներս մեզ և հավատարիմ ենք հայտարումով և ամեն անգամ այս և նմանատիպ միջոցառումներով հաստատում ենք, որ մենք արժանապատվորեն ենք կրում այդ կոչում, այդ տիտողոսը և հետ այսու ամեն ինչ անելու ենք էլ ավելի արժանապատվորեն այդ խաչը կրելու։ Պահեստազորի կցագրման ծանուցման հարցերում նախորդ զորահավաքից հետո նորություններ կան, խնդիրները կարգավորվում են ավելի օպերատիվ, առանց կուտակումների, ամփոփողը զորահավաքի մասնակիցների ակտիվությունն է, պահեստազորը հավաքվում է սահմանված ժամկետներից ավելի արագ։ Ընդհանուր միջև G+1600-ին 100% զինապարտները և ավտոտեխնիկան մատակարարում է բոլոր զորամասերը։ Ազնվաբանության հետ ունենք մի կարևոր կարգախոս՝ ուժեղ բանակ, պատրաստված պահեստազոր։ Այդ գաղափարով է, որ իրականացնում ենք առավոտյան այդ բոլոր միջոցառումները։ Զորքերի կառավարման կետերում պաշտպանության բանակի պատասխանատուները երկրի ղեկավարին ներկայացրեցին զորավարժության մանրամասները։ Իրավիճակը հնարավորինս մոտեցված է իրական պայմաններին, նախատեսված է նաև հակառակորդին ապակողմ նորոշելու զորքերի իրական տեղաշարժը և իրական պայմաններում անելիքները կողարկելու գործողություններ։ Զորավարժության երկրորդ և երրորդ փուլերում սպասվում են մարտական կրակով զորախաղեր, ստորաբաժանումների և տեխնիկայի ներգրավմամբ։ Զորավարժությունը կտևի 10 օր։ Նորայր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, ժամալրատվական։